ձմեր, ցուրտ, ծանր վերարկու։ Իսկ գուցե թեյ, գլինտվեյն, հետաքրքիր զրույց, իսկ եթե գիրք, գրքեր, նոր գրքեր, շատ նոր գրքեր։ New Mega հրավիրում է իր ջերմ ու ավանդական ձմեռային փառատոնին։ Այս սեզոնին անգլիական նոր ռեկորդակիր դետեկտիվ, առաջին անգամ համաշխարհային ֆենոմեն Յուվալ Նոյ Հարարիի Սապիենսը կոմիքս գրքով, առաջին անգամ հայերեն ու առաջին անգամ Հայաստանում, փառատոնի գլխավոր հյուրը Բուենոս Այրեսից, արգենտինահայ ամենապոպուլյար գրող Մագդա Թախտաճյան, Ազնավուրյան նոր երգ, նոր կատարող, նոր տեսահոլովակի պրեմիերա, երկար սպասված ու նոր սկսված, ինքնագիր գրական ամսագիրն արդեն New Meg-ում, առաջին համարի շնորհանդեսը, զեղչեր, պանելային քննարկումներ, նոր հեղինակներ ու թեյ, գլինտվեյն, գիրք։ Ծանր վերարկուները կախում ենք փետրվարի 18-ին, Կոնգրես հյուրանոցում։